Շնորհակալություն, Արմեն Պրես լրատվական գործակալություն։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, Ադրբեջանը շարունակում է պնդել ԵԱՀԿ Մինսկի խմբի լուծարման մասին։ Ինչ դիրքորոշում ունի Հայաստանը այս հարցում և վերջին շրջանում էլ հաճախ է նկատելի, որ նրանք Հայաստանին, հայկական կողմին մեղադրում են շփման գծում խախտումների վերաբերյալ, չնայած Հայաստանը առաջարկել էր շփման գծում միջադեպերի վերահսկման մեխանիզմների ներդրում, արդյոք իրենք արձագանքել են որևէ խողովակով այս առաջարկությանը։ Դե այս պայդրությամբ, քանի դեռ մենք դրա մասին հրապարակային ասում ենք, նշանակում է, որ աշխատանքային մակարդակում կամ արձագանք չկա, կամ արձագանքը բավարար չենք համարում, և կարծում եմ, որ մեր տրամաբանությունը հասկանալի է, որովհետև եթե անընդհատ ադրբեջանական կողմը նշում է, որ կա հրադադարի ռեժիմի խախտում, Հայաստանի Հանրապետությունը շեշտում է, որ չկա խախտում, կարծում եմ տրամաբանական է, որ այս իրավիճակի ճիշտ հանգուցալուծումը այն է, որ ստեղծվի հետաքննության համատեղ մեխանիզմ, որպեսզի ամեն դեպքը մենք առանձին իրար հետ քննելու և ի վերջո եզրակայությունների գալու հնարավորություն ունենանք, և այդ առաջարկը ուժի մեջ է, և տրամաբանական առաջարկ է, և ինչ վերաբերվում է ԵԱՀԿ Մինսկի խմբի լուծարմանը, ընդհանրապես խաղության համատեքստում մենք կարծում ենք, որ դա հնարավորություն է, որը, այսինքն դա հնարավոր է նման որոշում կայացնել, և խաղությունը, երբ որ կայացած փաստ է, այդ ձևաչափի գոյությունը կարծում եմ իրոք կարող է հարցեր առաջացնել, խնդիրը այստեղ ժամկետի մասին է, որովհետև իմ տրամաբանությամբ ընդհանրապես որևէ գործում պետք չի կարգը ձիուց առաջ դնել, և հարց է, թե արդյոք արդյունավետ է և ճիշտ ճանապարհ է այդ թեման դարձնել քննարկման առարկա հիմա, որովհետև էլի եմ ասում, կան հարցեր, որոնց պատասխանները մենք էլ պետք է ստանանք, որովհետև Ադրբեջանը, օրինակ, խոսում է այն մասին, որ կամ այդ փաստը օգտագործում է, ասելով, որ դա նշանակում է, եթե հենց հիմա Հայաստանը չի լուծարում, համաձայնվում ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության լուծարմանը, նշանակում է, Հայաստանը Ադրբեջանի նկատմամբ տարածքային պահանջներ ունի, մենք տարածքային պահանջներ չունենք Ադրբեջանի նկատմամբ, սրա մասին բազմիցս հայտարարել ենք, մյուս կողմից Ադրբեջանը էլի ուրիշ մեղադրանքներ էլ է հնչեցնում Հայաստանին, ասելով, որ օրինակ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը պարունակում է տարածքային պահանջ Ադրբեջանի նկատմամբ, մենք էստեղ էլ համաձայն չենք, որովհետև ինչի վրա է հիմնվում նրանց այդ դիրքորոշումը, որ Հայաստանի Հասարակության նախաբանում կա հղում անկախության հռչակագրին, իսկ անկախության հռչակագրում, օրինակ, հիշատակում կա Լեռնային Ղարաբաղի և Հայաստանի միավորման վերաբերյալ 1988 թվականին կայացրած որոշման։ Հիմա Ադրբեջանի ասած ինչքանով է հիմնավոր։ Ես վերջերս անկախության հռչակագրի օրվան նվիրված իմ ուղերձում անդրադարձել էի այդ հարցին։ Օրինակ, անկախության հռչակագրում կա դրույթ, որ Հայաստանի անվտանգությունը ապահովելու համար, և դա 5-րդ հոդվածն է հռչակագրի, Գերագույն խորհրդի ենթակայության ներքո ստեղծվում են զինված ուժեր, անվտանգության մարմիններ և այլն, և այդպես շարունակ։ Այսինքն, անկախության հռչակագիր ասում է, որ Հայաստանում զինված ուժեր ընդհանրապես, ինչքան հատուկ ծառայություն և այլն կա, իրանք ենթարկվում են Գերագույն խորհրդին, այսինքն երկրի օրենսդիր մարմնին։
Բայց 1995 թվականի, երբ որ սահմանադրությունը ընդունվել է, հենց առաջին իսկ պահից բանակը, ազգային անվտանգության ծառայությունը, ըստ էության ոստիկանությունը ենթարկվել են Հանրապետության նախագահին։ Էս ինչ նշանակում։ Էս նշանակում է, որ անկախության հռչակագրի բովանդակությունը անմիջապես չի արտացոլվել հռչակագրի անկախության հռչակագրի բովանդակությունը ինքնաբերաբար արտահայտված չի սահմանադրության մեջ։ Հիմա ի՞նչն է արտահայտված սահմանադրության մեջ անկախության հռչակագրից։ Այն ինչ որ գրված է տառացի եւ բառացի։ Այն ինչ որ գրված չի տառացի եւ բառացի։ Ուրեմն արտահայտված չի Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ։ Ավելին, եթե այդ որոշմանն է հղումարվում, պետք է արձանագրենք, որ Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցած բոլոր ընտրությունները տեղի են ունեցել Հայաստանի Հանրապետության 29,743 քառակուսի կիլոմետր տարածքում։ Այդ Լեռնային Ղարաբաղի բնակչությունը երբեք չի մասնակցել մեր հանրաքվե, այսինքն Լեռնային Ղարաբաղում Հայաստանի հանրաքվե ընտրություն եւ այլն չի եղել։ Եվ ընդհակառակը, հիմա երբ որ սահմանադրության հարցն ենք բարձրացնում, եկեք հիմա նայենք Ադրբեջանի սահմանադրությանը։ Ադրբեջանի սահմանադրության մեջ հղում է արվում 1991 թվականի պետական անկախության մասին ակտին։ Այդ ակտում հղում է արվում 1918 թվականի մայիսի 28-ի Ադրբեջանի անկախության հռչակագրին, որ իրենք 18 թվականի։ Այդ ընդվորում եւ անկախության ակտի մեջ նշված է, որ այսօրվա Ադրբեջանը 18-ից 20 թվականների Ադրբեջանի իրավահաջորդն է։ Իսկ 18-ից 20 թվի Ադրբեջանի հռչակագրի մեջ նշված է, որ Ադրբեջանի տարածքներն հարավային և արևելյան Անդրկովկասը, և 1919 թվականին Անտանտին ներկայացրած քարտեզով Ադրբեջանը հավակնություններ է ներկայացրել Սյունիքի, այսօրվա Սյունիքի և Վայոց ձորի մարզերի նկատմամբ և ամբողջությամբ, և Տավուշի, Գեղարքունիքի, Արարատի, Լոռու և Շիրակի մարզերի նկատմամբ մասամբ։ Հիմա ի տարբերություն Հայաստանի սահմանադրության այս հիմնավորմամբ, Ադրբեջանի սահմանադրությունը պարունակում է տարածքային պահանջներ Հայաստանի նկատմամբ։ Բայց դուք կհարցնեք, բայց մենք հարց չենք բարձրացնում այդ։ Մենք հարցը այդ ձևով չենք բարձրացնում, ինչու, որովհետև խաղության պայմանագրի մեջ կա համաձայնեցված դրույթ, որ կողմերից որևէ մեկը չի կարող հղում անել իր ներքին օրենսդրությանը այս պայմանագրի դրույթները չկատարելու համար։ Հիմա մենք տեսնում ենք, որ Ադրբեջանի սահմանադրության մեջ կա տարածքային պահանջներ Հայաստանի նկատմամբ, ընդ որում Ադրբեջանի այդ իմ նշած թղթերի մեջ կա նաև ձևակերպում, որ Ադրբեջանի տարածքը 108,000 քառակուսի կիլոմետր է, բայց Հայաստանից խոսքը 18-ից 20 թվականի մասին է, որը հղումներով գալիս է հասնում մեր օրեն։ Եվ Հայաստանի ու Վրաստանի այդ սահմանային հարցերը լուծելուց հետո կդառնա 141,000 քառակուսի կիլոմետր։ Այսինքն սա նշանակում է, որ այսօրվա Ադրբեջանի, այսօրվա Ադրբեջանը այս տրամաբանությամբ սահմանադրության մեջ արձանագրված է եւս 45,000 քառակուսի կիլոմետր, նույնիսկ ավելի շատ, 45-46,000 քառակուսի կիլոմետրի նկատմամբ տարածքային հավակնություն։ Դա մեզ չի անհանգստացնում, իհարկե անհանգստացնում է։ Դա պրոբլեմա, իհարկե պրոբլեմա։
Մենք հիմա այդ խնդրին ո՞նց ենք արձագանքում, ասում ենք թող Ադրբեջանը իր սահմանադրությունը փոխի։ Ոչ, մենք ասում ենք կա խաղաղության պայմանագրի արդեն իսկ համաձայնեցված հոդված, որը ստորագրելու պարագայում այդ հարցը կարգավորվում է, արձանագրելով, որ կողմերից որևէ մեկը չի կարող հղում անել իր ներքին օրենսդրությանը, պայմանագրից բխող պարտավորությունները չկատարելու համար։ Վերջ, արձանագրվում ասա, մնացածը պատմությունը, պատմությունը չես կարող ջնջել։ Եվ դրա անհրաժեշտությունը չկա էլ։ Պետք է մտածել ո՞նց անենք, որ անցյալում եղած պատմությունը ջնջենք, որ պետք է մտածենք ո՞նց անենք, որ նոր պատմություն ստեղծենք, եւ մենք գնում ենք այս տրամաբանությամբ։ Որտեւ եթե մենք հիմա օրինակ պահանջենք, որ ասենք Ադրբեջանը թողի սահմանադրությունը փոխի, այդ նշանակումա հարցը դիտավորությամբ մտցնել փակուղի։ Մենք չենք անի տենց բան։ Բայց ոչ թե այն պատճառով, որ խնդիր չենք տեսնում եւ մտահոգված չենք, այլ այն պատճառով, որ ելի եմ ասում, արդեն իսկ համաձայնեցված հոդվածները խաղաղության պայմանագրի նախագծի այդ հարցը ամբողջությամբ լուծում են։ Եվ մնում այդ պայմանագիրը ստորագրել, որը փաստացի պատրաստ է իմ ասած տրամաբանությամբ, վավերացնել եւ դրանով հարցերը կլուծվեն։ Եթե էլի հարցեր մնան, հետագայում այդ հարցերը իհարկե կարող ենք քննարկել փոխադարձաբար։ Հաջորդ հարցը Ռադիո Ավրորա։ Ավրորա